Խորհրդարան կառավարություն հարցուպատասխանի ժամանակ կառավարության ղեկավար Հովիկ Աբրահամյանը երկու անգամ մոտեցավ ամբիոնին և երկուսի առիթներ Սուրեն Խաչատրյանի վերանշանակում Ներսյունիքի մարզպետի պաշտոնում։ Պատգամավորներ Նիկոլ Փաշինյանի և Զարուհի Փոստանջանի հարցերում անընդունելի որակվեց նմանշանակումը, իսկ նրանց որոշ դիտարկումներ նյարդայնացրին վարչապետին։ Մարզպետին նշանակում է կառավարությունը և որևէ մրցույթ չի հայտարարում, նման կարգ չկա, և ես ուզում եմ այս առիթը օգտագործել, ուղղակի ցավում եմ, որ մեր գործընկեր պատգամավորը դահլիճում չէ, և ընդհանրապես կոռեկտ չեմ համարում, որ պատգամավորները գնում են միտինգներին, հայհոյում են այս կամ այն քաղաքացին կամ երկրի ղեկավարին կամ վարչապետին, հարկավոր է նման լեկտի պատգամավորներին կարգի հրավիրել և իրենց չափը ճանաչեն, և ընդհանրապես ձեր արժեքի գինը դուք պիտի գնահատեք, հասկանաք։ Առևտրի և ծառայությունների մասին օրենքի փոփոխություններով նոյեմբերի 1-ից պետք է կատարվի դեղորայքի պարտադիր դրոշմավորում։ Դաշնակցության խմբակցության քարտուղարաղման Վարդանյանը ոլորտի ներկայացուցիչների կարծիքը փոխանցեց, թե օրենքի այդ դրույթը չի կարող արդյունավետ լինել, քանի որ ոլորտում ստվերը բավական փոքր է և չի կրճատվելու։ Արդյունքում անպտուղ աշխատանքի արվելու, բյուջե լրացուցիչ մուտքեր չեն ապահովվելու, տուժելու են քաղաքացիները։ Եվս մի փաստարկ, աշխարի ոչ մի երկրում դեղերի դրոշմապիտակավորում չի կատարվում։ Այս հարցի շուրջ կառավարությունում ևս բարձրացված և հարցերը և քննարկումները հանգեցրել են հետևյալ եզրակացությանը, որ շուկայում առկա անգամ փոքր քանակությամբ, բայց կեղծ դեղերը կամ կեղծ կամ չգրանցված սառցաշղթանչ պահպանված դեղերը կարիք ունեն պարտադիր հսկողության։ Հայազգային կոնգրես խմբակցության պատգամավոր Գագիկ Ջանգիրյանը հետաքրքրվեց Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի ճակատագրով։ Նա նշեց, որ նախորդ կառավարությունը հավաստիացրել էր, որ համալիրի անունը չի փոխվելու, սակայն մամուլիս տեղեկացել է, որ այն դարձել է զորամաս և այլևս չի կրում Կարեն Դեմիրճյանի անունը։ Շփոթը առաջացել է, երբ կազմակերպության նախին սեփականատեր հանդիսացող կազմակերպության մամլո խոսնակը մամլո ասուլիս է հրավիրել և հանդես է եկել զինվորական շորով։ Հանակով նմանատիպ իրականությանը ամեն են ինչ համապատասխանող հայտարարություն։ Դեռ 1999-ի նախագահի հրամանագրով է համալիրը վերավավել Կարեն Դեմիրճյանի անունով և ցանկացած կազմակերպություն, որը իր սեփականության տակ ունենա այդ համալիրը, մեր պահանջն է լինելու, որ իր ֆիրմային անվանումը պետք է պարունակի հենց այդ բառերը, ասաց Դավիթ Հարությունյանը։ Նա հավելեց նաև, որ այս պահին համալիրի սեփականատերը Հայաստանի Հանրապետությունն է, բայց չեն պատրաստվում այն երկար պահել որպես այդպիսին, կամ կգտնեն կառավարիչ, որին կհանձնվի համալիրը, կամ կստեղծվի պետական ոչ առևտրային կազմակերպություն և համալիրը կհանձնվի նրան, երկու դեպքում էլ այն պահպանելու է անվանումը, հավաստիացրեց կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, երկիրն այսօր։